Լինում է մի սար, որն ամենքիս է հավասար։ Շատերին հայտնի այս տողերով բեմում մի ներկայացում է, որը խոսում է ոչ միայն բարու և չարի պայքարի մասին, այլ հավասարության, ընկալման ու ներառման մասին։ «Ապրել միասին, սովորել միասին» խորագրով ներառական թատերախումբը հերթական ներկայացմամբ է հանդես գալիս։ Բեմում են դպրոցականները տարբեր համայնքներից, տարբեր հնարավորություններով, բայց մեկ նպատակով՝ միասին խոսել բարու հաղթանակի մասին։ Այս միջոցառումների նպատակը սովորելով ապրել միասինն է, որովհետև ներկայացումների ընթացքում երեխաները ընկերություն են անում, երեխաները ստեղծագործություններ են կարդում, երեխաները սովորում են, հմտություններ են ձեռք բերում և իհարկե ապրում են միասին իրենց համայնքում։ Եվ ամենակարևորը, որ ցանկանում ենք այս փառատոնի միջոցով նշել, որ երբեք պետք չի հենվել խնդիրների վրա, առանձնահատկությունների վրա, ընդամենը պետք է կարևորել երեխային, տալ նրան հնարավորություն և ամեն բան կստացվի։ Ներկայացումը մի մասն է ներառական թատերախմբերի արդեն ավանդական դարձած փառատոնի, որը հինգերորդ անգամ կազմակերպում է Հույսի կամուրջ հասարակական կազմակերպությունը։ Ձևավորել դրական վերաբերմունք հաշմանդամություն և կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների նկատմամբ և ամենակարևորը՝ ապահովել նրանց լիարժեք մասնակցությունը կրթական գործընթացներում և համայնքային կյանքում։ Տարիներ շարունակ Հույսի կամուրջ կազմակերպությունը կամուրջներ է կառուցում կազմակերպությունից դեպի դպրոց, դպրոցի և ընտանիքի միջև, և այդ կամուրջները շատ ամուր են։ Եվ դրա վառ օրինակն էլ և ապացույցն էլ մեր այսօրվա հիանալի թատերական ցերեկույթն էր, որը ևս մեկ անգամ ապացույց եղավ այն բանի, որ յուրաքանչյուր երեխա սեր է, լույս է և որ շատ կարևոր է, կարող ուժ է։ Եվ միմիայն ցանկության դեպքում կարող ենք բացահայտել յուրաքանչյուր երեխայի իրական ուժը, որովհետև յուրաքանչյուրը յուրովի հիանալի են և այսօրվա շատ լավ թատերական ներկայացումը դրա վառ օրինակն էր։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ անցկացվող մարզային թատերախմբերում ներգրավված են եղել 100-ից ավելի դպրոցականներ։ Հույսի կամուրջը շարունակում է երեխաների շուրջ կառուցել արևային մի երկիր՝ Հույսի մի կամուրջ, մի կամուրջ ընկերության։ Արևային մի երկիր, արևային մի երկիր, հույսի։